Գառնանացան այս տարի խոստանում է ռեկորդային լինել բազմազանության մասին հուշում են դեռ նախորդ տարվա վերջերից հավաքագրվող հայտերը հերկի օպերատիվ ցուցանիշները լավատեսությունն են ավելացնում ծավալներն էլ պակաս չեն լինի օպերատիվ տվյալների համաձայն ունենք հերկ 16700 հեկտարի վրա կատարված որը գերազանցում է նախորդ տարվա ցուցանիշը նախորդ տարվա այս օրվա դրությամբ կազմում էր մոտ 9520 հեկտար Արդեն կատարված ցանքի ցուցանիշներն էլ նույն տրամաբանության մեջ են տեղավորվում։ Աճը նախորդ տարվա նույն ժամանակի համեմատ կրկնակիչ է, բայց շոշափելի է։ Նախորդ տարին այս բարեդրությամբ ունեինք 3360 հեկտար գառնանցամշակաբույսերի ցանք, այսօր արդեն 4700 հեկտարի վրա կատարվել են գառնանցամշակաբույսերի ցանք, որից հասկավոր հացահատիկային մշակաբույսերի ցանքը կազմում է 2005 հեկտար, իսկ խառը գառնանցամշակաբույսերի ցանքը շուրջ 2700 հեկտար։ Գառնանացանի ակնկալվող ծավալը գյուղնախարարությունում հաշվարկում են ստացված հայտերի հիման վրա 2019 թվականի բերքի տակ մոտ 20000 հեկտար գառնանացան են ունենալու այդքանը միայն պետական ծրագրերից օգտվողների հաշվարկով Ընդհանուր առմամբ համաձայն շրջաններից հավաքագրած հայտերի ունենք նախատեսված 19270 հեկտար գառնանցամշակաբույսերի ցանք իսկ այսօրվա դրությամբ արդեն իսկ ԳԳԱ-ի Գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի միջոցով տրամադրվել է 12880 հեկտարի սերմացու, որը կազմում է նախատեսվող հայտի մոտ 70%։ Գյուղնախարարությունը Գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի խողովակներով արդեն ներկրել է պահանջված սերմերի և դրանց համապատասխան պարարտանյութերի ողջ քանակությունը։ Բաշխման գործընթացը փետրվարի 25-ից է մեկնարկել և դեռ շարունակվում է։ Հողօգտագործողների նախասիրությունների հարցում նախորդ տարվա համեմատ արմատական փոփոխություններ չեն արձանագրվել, շարքը շարունակում են գլխավորել յուղատու մշակաբույսերը։ Այս տարի հիմնականում նախապատվություն տալիս են կտավատի ցանքին, որ կազմում է մինչև 5670 հեկտար, հաջորդը մեր եգիպտացորենը 4290 հեկտարի վրա, ինչպես նաև արևածաղի 3455 հեկտար և հնդկացորեն 2385 հեկտար։ Իսկ ընդհանուր առմամբ այս տարվա գառնանացան մշակաբույսերի ցանկը 12 մշակաբույս է ներառում։ Այս պահին գառնանացանի աշխատանքներին պարբերաբար խոչընդոտում են անբարենպաստ եղանակները, զուգահեռ մոլախոտերի և վնասատուների դեմ պայքարի աշխատանքներն են ընթանում, դրանց արդյունքները կամ փոփվեն ավելի ուշ։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Մարտիրոսյան, օր